Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնել են, որ այսօր Լուսադեմին ժամը 5:15-ի սահմաններում Սյունիքի մարզի Տեղ համայնքի սահմանային հատվածում հայ-ադրբեջանական շփանգիցը հատել է ադրբեջանական զինված ուժերի զինծառայող, ով զինված է եղել ԱԿՄ տեսակի ինքնաձիկով և մեկ պահատուփով։ Վերջինս վնասազերծվել է պաշտպանության նախարարության զինծառայողների կողմից, դեպքի կապակցությամբ Հայաստանի քնչական կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Շարունակվում է Հայաստանի նախագահի պաշտոնական այցը Իրաք, այցի շրջանակներում Վահագն Խաչատուրյանը Բաղդադում հանդիպել է հայ համայնքի ներկայացուցիչների հետ, խոսել է մեր երկրի շուրջ ստեղծված իրավիճակից, այցելել է նաև Բաղդադի հայ առաքելական առաջնորդարան։ Իրաքի հայերի մասին առաջին տեղեկությունները կարելի է գտնել անգամ Մովսես Խորենացու աշխատանքներում։ Պատմահոր վկայությունների համաձայն հայերն Իրաքում ապրել են դեռևս մեր թվարկությունից առաջ։ Իրաքահայ համայնքը հատկապես ստվարացել և կազմավորվել է հայոց ցեղասպանությունից փրկված տարագիրներով։ 1920-ականներին այստեղ ապրել է շուրջ 90,000 հայ։ Ժամանակի ընթացքում, սակայն, այս երկրում ստեղծված բարդ իրավիճակի պատճառով հայերի շատերը լքել են Իրաքը։ Մինչև 2003-ի պատերազմը իրաքահայերի թիվը կազմել է մոտ 25,000, գաղութի մեծամասնությունը բնակվել է մայրաքաղաք Բաղդադում, այսօր սակայն որոշ տվյալների համաձայն հայերի թիվն այդքան էլ մեծ չէ, այստեղ ապրում է շուրջ 13,000 հայ։ Կան հայկական եկեղեցիներ, տպագրվում է պաշտոնաթերթ ու տարեգիրք։ Բոլոր իրաքահայերը իրաքի քաղաքացիներ են, որոնք գործնեություն են ծավալում հիմնականում շինարարության, գիտության, առևտրի, կրթության, առողջապահության, ֆինանսների կառավարման, սպորտի ոլորտներում։ Հայերը խոսում են հայերեն, որպես իրենց մայրենի լեզու և արաբերեն որպես պետական լեզու։ Հյուսիսային Իրաքում, սակայն, հայերը դժվարանում են խոսել հայերեն։ Մեծ մասամբ գործածվում է քրդերենը։ Այս երկրում ապրող հայերի նկատմամբ, թե Իրաքի ժողովրդի և թե ղեկավարության կողմից միշտ եղել է բարիդրացիական վերաբերմունք։ Իրաքահայերի հետ հանդիպմանը հայտարարում է Հայաստանի նախագահը, ընդգծելով, որ իր այցը պատմական իրադարձություն է և վկայում է երկու երկրների բարեկամության մասին։ Եվ դուք այն մարդիկ եք, ովքեր Իրաքի Հանրապետության լիարժեք քաղաքացիներ եք նախ և առաջ, և դրանով է նաև դուք գնահատվում Իրաքի ժողովրդի և Իրաքի ղեկավարության կողմից, և սա շատ կարևոր հանգամանք է, ես իմ բոլոր հանդիպումներում այս հանգամանքին առանձնահատուկ ուշադրություն եմ դարձնում, որովհետև իրականում, բացի ամենակարևորը, որ հայ ենք, մեր ինքնությունը մենք ընդունում ենք, շնորհիվ մեր լեզվի, շնորհիվ մեր հավատի, շնորհիվ մեր պատմության, բայց ամենակարևորը նաև այդ երկրում մենք պարտավոր ենք լինել այդ երկրի լիարժեք նվիրված քաղաքացիներ։ Ինչն եք դուք, որովհետև այն վերաբերմունքը, որ նաև որ ցուցաբերվում է մեզ, ինչ որ առումով պայմանավորված է նաև ձեզնով։ Համայնքի դերը կարևոր է միջպետական հարաբերություններում, ասում է նախագահը, ընդգծելով, որ պետք է ամեն ինչ անել, որ հայերը այստեղ որպես քաղաքացի ներկայացված լինելով հանդերձ սերտորեն կապված լինեն նաև Հայաստանի Հանրապետության հետ։ Մեր պատմության երկարաժամկետ փորձը ցույց է տալիս, որ պետականության կորուստը ամենամեծ վտանգն է եղել մեր ընդհանրապես ժողովրդի կորուստի ինքնության վերացման։ Եվ պատմության դառն այդպիսի փաստեր շատ կան, այդ թվում նաև այս երկրում ապրող ազգեր կան, որոնք եղել են հզոր երկրի ներկայացուցիչներ, ցավոք սրտի չունենալով պետականություն, իրենք աստիճանաբեր ուղղակի կորցնում են իրենց ինքնությունը։ Այստեղ իհարկե անուրանալի մեծ դեր է ունեցել հայ առաքելական եկեղեցին։ Ոչ ոք դա չի կարող հերքել և չի էլ պատրաստում հերքել։ Սա փաստ է, որի հետ մենք առնչվում ենք ամենօրյա մեր իրականության հետ, և նաև պատմության դաս է մեզ համար։ Եվ առաքելական եկեղեցին իր յուրահատուկ դերը շարունակելու է պահպանել, դա պայմանավորված է նաև և պետության վերաբերմունքով, բայց նա պայմանավորված է նաև մեր ժողովրդի էությամբ, ըստ էության մենք էությամբ ենք այդպես։ Հանրապետության նախագահի գնահատմամբ հայապահպանության հարցում մեծ է եկեղեցու դերը։ Ըստ Վահագն Խաչատուրյանի, շատ դեպքերում պետություն չունենալով հայերը սփռված են եղել աշխարհով մեկ, բայց մնացել են հայ ու քրիստոնյա, ինչը նախագահի խոսքով հպարտանալու առիթ է, միաժամանակ նաև մեծ պատասխանատվություն հատկապես այսօրվա Հայաստանի Հանրապետության և պետական պաշտոնյաների համար։ Երկարաժամկետ հատվածում չունենալով պետություն և պետականություն, պետության գործունեության շրջանակները սահմանափակվում են զգացմունքներով և պատկերացումներով։ Մենք երբ որ խոսում ենք Արցախի մասին, մենք իրատեսորեն չնայեցինք այն իրավիճակում, որում մենք ապրում ենք 90-ական թվականների պատերազմի ավարտից հետո։ Մենք չկարողացանք իրականացնել այն պոտենցիալը, որ ունեինք, որի արդյունքում մենք կունենայինք և հնարավորություն կունենայինք իրականում ունենալ այն, ինչի մասին մենք երազել ենք։
Թե ում պատճառով կորցրինք այդ հնարավորությունը, նախագահը չի մատնանշում, նկատելով, որ բոլորս ենք դրան ու մեղավոր, հատկապես Հայաստանում ապրող քաղաքացիներն ու քաղաքական գործիչները։ Վահագն Խաչատուրյանը կարծում է, մենք չկարողացանք իրատեսորեն գնահատել այն իրավիճակը, որում ապրում ենք, եւ ըստ այդ իրավիճակի փորձել հարևանների հետ գտնել այնպիսի լուծում, որը արժանապատիվ կլիներ թե Արցախի եւ թե Ադրբեջանի համար։ Մենք միշտ գնահատականները տվել ենք մեր շահի ձեռնելով, այդպես ենք ցանկացել։ Դիմացի շահի հետ չենք ուզել առնչվել, բայց այդպես չի լինում, դա երկկողմանի ճանապարհի նման է։ Աշխարհում այնպիսի իրավիճակ է ստեղծվել, որ Հայաստանն այսօր որպես պետություն պայքարում է իր ինքնության և պետականության համար, հայտարարում է Հայաստանի նախագահը։ Վահագն Խաչատուրյանը մանրամասներ է ներկայացնում նաև Ադրբեջանի հետ ներկայիս շփումներից և բանակցություններից, հիշատակելով վերջերս Մյունխենում Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի հանդիպումը։ Հայաստանը գործնական է տրամադրված, ասում է նախագահը, ով այս հանդիպումից բացի նաև այցելում է Բաղդադի հայ-արաքելական առաջնորդարան։ Վահագն Խաչատուրյանին դիմավորում է Իրաքի հայոց թեմի առաջնորդ Օշական եպիսկոպոս Գուլգուլյանը, նախագահը շրջայց է կատարում եկեղեցում և մոնվառում, ապա տեղի է ունենում ծաղկեպսակի զետեղման արարողություն հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի նվիրված հուշակոթողի մոտ։ Վահագն Հակոբյան, Դավիթ Ղալաչյան, Հորիզոն, Բաղդադ, Իրաք։ Բեռլինում այսօր հանդիպել են Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը։ Հանդիպումը շարունակվելու է վաղը։ Հիշեցնենք, որ հանդիպումը կայանում է Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում կայացած ԵՌԱԿՕՄ հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն։ Երկար դադարից հետո այսօր առաջին անգամ են հանդիպում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանն ու Ջեյհուն Բայրամովը։ Հանդիպումը մեկնարկեց Երևանի ժամանակով ժամը 13-ի սահմաններում։ Դեռ ամիսներ առաջ, երբ ադրբեջանական կողմը տարբեր պատրվակներով հրաժարվում էր երկրների ղեկավարների և արտաքին գործերի նախարարների հանդիպումներից, թե արևմուտքում, թե վերլուծաբանների շրջանակներում, հույս կար, որ նոր հանդիպումների հնարավորություն կստեղծվի Ադրբեջանում նախագահական ընտրություններից հետո։ Իլհամ Ալիևի վերընտրությունից հետո ակցիաների հնարավոր վերսկսման մասին առաջինը խոսեց Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը։ Նա անձամբ էր նշել, որ Ալիևի հետ բովանդակային քննարկումներ են ունեցել Հայաստան-Ադրբեջան կարգավորման վերաբերյալ, ողջունելով Բրյուսելյան-Երակոգ ձևաչափով հանդիպումները վերսկսելու նրա հանձնառությունը։ Դրանից հետո երկրների ղեկավարների մակարդակով առաջին հանդիպման հնարավորությունը ստեղծվեց Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում, բայց Փաշինյան-Ալիև հանդիպումը կայացավ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի նախաձեռնությամբ և մասնակցությամբ։ ԵՌԱԿՕՄ հանդիպումից բացի Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը նաև երկկողմ շփման հնարավորություն էին ունեցել։ Դրանից հետո էլ հայտարարվեց արտաքին գործերի նախարարների մակարդակով հնարավոր հանդիպման մասին։ Մինչ այդ արդեն իսկ հաղորդվել էր, որ քննարկումները ընթանալու են խաղաղության պայմանագրի շուրջ։ Այժմ բանակցությունները ընթանում են այնպիսի պայմաններում, երբ Հայաստանն արձանագրում է, որ խաղաղության պայմանագրի վերաբերող Բաքվի առաջարկներում հետընթացը պահպանվում է։ Այդ հետընթացը արձանագրվել էր դեռ հունվարի սկզբին։ Որոշ հետընթացներ, որոնց մասին ես կարծում եմ արտգործնախարարը խոսել է և դեռևս ներկա են, բայց նաև կա հնարավորություն աշխատելու։ Ես ուզում եմ նաև մենք դիտարկենք այս գործընթաց, այս խաղաղության պայմանագրի բանակցությունների գործընթաց, ակնկալելով, որ երբեմն կարող է առաջընթացներ, երբեմն կարող է հետընթացներ, բայց մենք շարունակում ենք հավատարի մնալ խաղաղության օրակարգին, առաջ մղել խաղաղության օրակարգը։ Բերլինի բանակցություններից երկու օր առաջ Ադրբեջանի նախագահը հայտարարեց, թե իբր Հայաստանը մի ճանապարհ ունի ընդունել Ադրբեջանի պայմանները։ Լայն իմաստով Հայաստանի և Ադրբեջանի միջև պահպանվում է տարաձայնությունը երեք սկզբունքային հարցերի շուրջ, և այդ բոլոր հարցերն էլ պետք է քննարկվեն այս օրերի ընթացքում։ Այդ հետընթացը կապված է այն կետի հետ, որտեղ կանգնել էին բանակցությունները, և այժմ այդ բանակցությունները լինելու են ոչ այդ կետից, այլ ավելի հետ։ Ինչով է դա պայմանավորված? Առաջին հերթին այն բանով, որ Ադրբեջանը մինչ այդ համաձայնեցված մի քանի դրույթների նկատմամբ նորից անհամաձայնություն է հայտնել։ Առաջին հերթին խոսքը գնում է այն չորս հայտնի սկզբունքների մասին, որոնք կարծես թե արդեն համաձայնեցվել են և կողմերը համաձայնել են, բայց Ադրբեջանը նորից որոշակի պայմաններ է առաջ բերում հենց այդ չորս կետերի հետ կապված հարցերում։ Ինչ ակնկալիքներ ունեն Հայաստանում? Այս հարցին անդրադարձել էր վարչապետը երեք Հունաստանի իր գործընկերոջ հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Պետք է հույս ունենանք, որ այդ հանդիպման ընթացքում հնարավոր կլինի առաջընթաց արձանագրել։ Ակնկալիքների մասին հարցը հնչել է նաև այս ամենին ուշադիր հետևող Միացյալ Նահանգներում։ Ես հայտարարություններ չունեմ անելու, բայց մենք շարունակում ենք խրախուսել կողմերին ձգտելու հասնել տևական և կայուն համաձայնության։ Այսօր Միրզոյան-Բայրամով հանդիպման մեկնարկն է, բայց բանակցությունները կշարունակվեն նաև փետրվարի 29-ին։
Պրիսնելա Գուլյան, Հորիզոն։ Մենք պետք է իմանանք, թե ճանապարհը մեզ ինչքան պետք է ծառայի, վարչապետին է ներկայացվել ճանապարհային դեպարտամենտ և տարածքային զարգացման հիմնադրամների 2023 թվականի գործնեության հաշվետվությունները. 2018-ից 23 թվականների ընթացքում իրականացվել են 1302.4 տասնորդական ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածների հիմնանորոգում վերակառուցում և կառուցում, որոնց համար հատկացվել է 182.8 տասնորդական միլիարդ դրամ։ 2023 թվականի ընթացքում իրականացվել են 356 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհահատվածների հիմնանորոգման, կառուցման և վերակառուցման աշխատանքներ։ Միջին նորոգման է ենթարկվել մոտ 150 կիլոմետր ճանապարհահատված։ Վարչապետը հետաքրքրվեց, ինչպես է որոշվում, թե որ ճանապարհը պետք է տվյալ տարում վերանորոգվի։ Պատասխանեցին, որ որոշումները կայացվում են համապատասխան տեխնիկական միջոցներով համալրված ավտոմեքենաներով, ինչպես նաև առցանց համակարգով ստացվող տվյալների համադրմամբ։ Այդ համակարգը հաշվում ասում է նույնիսկ տեսակը հիմնանորոգել, միջին նորոգել եւ այլն։ Մենք ճանապարհային տեսության տվյալներ ենք ամեն տարի հավաքագրում, ծածկի վիճակ, անարդություն, ճաքայնություն, փոսայնություն ենք հավաքագրում, ամբողջը ներկայացում համակարգ։ Համակարգը տալիս է, թե այդ տարվա համար ինչ միջոցառումա պետք է ապագայի։ Այսինքն ամբողջ էլեկտրոնային տվյալների վրա հիմնվում։ Շատ լավ։ Ստեղել մենք պետք է ստանդարտ ունենանք։ Նշվեց, որ 2018 թվականից հետո վերանորոգված ոչ մի ճանապարհ մինչև այժմ կրկնակի չի նորոգվել։ Վարչապետն էլ հավելեց, կան ճանապարհներ, որ անգամներով դրանց ծանրաբեռնվածությունն ավելացել է։ Ուստի պետք է կիրառել ստանդարտ, թե ճանապարհն ինչքան պետք է ծառայի, քանի որ ըստ վարչապետի ժամկետն օբյեկտիվ ցուցանիշ չէ, որոշելու թե ինչքան բեռնատար է անցել այդ ճանապարհի վրայով։ Սա մեզ շատ կօգնի, որովհետև այս հսկայական միջոցները մենք ներդրում ենք, դա ահավոր պատասխանատվություն է նաև, լավ է, որ կառուցում ենք, բայց հետո X պայ անհարթություն է ստանում, ասում ենք, կարող է ինչ-որ բան սխալ ենք անում և այս ինչ ինչ-որ պիտի անենք։ Դրա համար ես կարևոր եմ համարում, դա առաջնահերթ բան է, առավել եկեք դնենք այդ ստանդարտը։ Փաշինյանը հետաքրքրվեց, թե Հյուսիսհարավի Երևան-Գյումրի հատվածը երբ է արդեն պատրաստ լինելու։ Զեկուցվեց, որ նշված հատվածը ամբողջությամբ պատրաստ կլինի 2025 թվականի վերջին, սակայն նախատեսվում է ընթացիկ տարում բացառությամբ 14-ից 15 կիլոմետր հատվածի մյուս բոլոր հատվածները շահագործել։ Այսինքն Գյումրի-Երևանը այս տարի, հա, բացի 14 կիլոմետր մեկ կողմը, իսկ լիարժեք 25-ի վերջում ամբողջ։ Ի պատասխան վարչապետի Ագարակ Քաջարան հատվածի շինարարությունը մեկնարկելու հարցին Գոռ Ավետիսյանը նշեց, որ աշխատանքները մեկնարկի փուլում են։ Ժամկետն էլ 3 տարի է։ Մանրամասներ ներկայացվեցին Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի վերակառուցման աշխատանքների վերաբերյալ։ Վանաձոր-Բագրատաշեն ճանապարհի հիմնանորոգման արդյունքում արձանագրվել է մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների միջին տարեկան թվի կրճատում։ Եթե 2014 թվականին մահվան ելքով պատահարների միջին տարեկան թիվը 6 էր, ապա 2023 թվականին 2-ից։ Նախաձեռնվել է Դիլիջանի և Պուշկինի թունելների արդիականացման ծրագիրը, իրականացվել են նաև տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգում, կառուցում և վերականգնում։ 2023 թվականի ընթացքում իրականացվել են 4 կամրջի հիմնանորոգման, 1 վերգետնյա հետ 7-9 անցման կառուցման, 1 հենապատի վերականգնման աշխատանքներ, մեկնարկել են ևս 1 կամրջի և 1 տրանսպորտային հանգույցի հիմնանորոգման աշխատանքներ, ձեռք են բերվել 4 տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգման նախագծանախահաշվային փաստաթղթեր։ Գնել Սանուսյանը նշեց, որ շինաշխատանքների ժամկետները պարբերաբար խախտվում են ընկերությունների ծանրաբեռնվածության հետևանքով։ Հաջորդի անդրադարձ կատարվեց 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրում ներգրավվածությանը, շինարական ծրագրերի որակին և արդյունավետությանը։ Վարչապետը նշեց, որ պետք է մտածել շինարարության ինդուստրիալիզացիայի մասին։ Այն երկրները, որտեղ ամեն դեպս շինարարության էական ծավալներ կա, այս մեր շինարարության մեթոդները արդեն կամաց-կամաց իրենք հնացած են համարվում։ Երկրներ կան, որ այս 300 դպրոց կարան 3 ամսում կառուցեն ավարտեն։ Հիմա եթե նույն շինարարությունները այդքան հետաձգվում են, դա կոնկրետ տնտեսական ազդեցություն ունեն մեր բոլորի վրա։ Պետք է գնանք առաջ և լուծենք այս հարցը, որովհետև ինչպես ասել ենք, սա 300 դպրոց 500 մանկապարտեզ ընդամենը առաջին 300 և 500 ժամը, որ մեր զարգացման ռազմավարություններին համապատասխան մեզ երկրորդ, երրորդ, չորրորդ 300 դպրոցն էլ վստահաբար պետք լինելու։ Նիկոլ Փաշինյանը հետաքրքրվեց, դպրոցները շահագործման հանձնելուց հետո պատասխանատուները հետևում են արդյոք դրանց հետագա շահագործման ընթացքին։ Այն, որ ճանապարհը փոսանգնում ճակում, դա բոլորը տեսնում են, կամ շատերն են տեսնում, բայց այն, որ դպրոցի ներսում է կատարվում, այդ քչերն են տեսնում, մենք գնում ենք, թե տեսնենք ինչ կա, չկա։
Մի տարի մեր շինարարները երաշխիքի մեջ պահելով շինարարությունը դնում են թերություններ, ինչ խոսք, նա չի որ անթերիա, իրանք իրանց թերությունները ամբողջությամբ վերացնում են։ Կամա թե ակամա թե դա ինչ։ Չէ, տեղելա պետք վերահսկողությունը շատ խիստ, այսինքն ետ սպասարկումը պետքա, դա շատ կարևոր եւ ծավալուն թեմա է։ Այդ կարգավորումը ամենապրիմիտիվ բաներից պետքա մենք կուլտուրա ձևավորենք, որովհետև այս նոր դպրոցները, որ նորոգում ենք, դա ոչ մի տարվա է, ոչ երկու տարվա է, մենք երկարաժամկետ ներդրում ենք արել եւ պետքա հույս ունենանք, որ այդ ներդրումը իրեն արդարացնելու է։ Անդրադարձ կատարվեց նաև էներգախնայողության ծրագրերին։ Վարչապետը նշեց, որ այդ ծրագրերի հետ կապված հանրության շրջանում իրազեկվածության խնդիր կա։ Մենք մարդկանց ցույց տանք, այդ ծրագիրը անելուց առաջ այս շենքը ինչ կոմունալ ծախսեր էր տալիս հոսանքի եւ գազի փող, հիմա ինչ է տալիս, մենք էլ տեսնենք։ Այդ միջանցով մեզ համար էլ շատ լավ ինդիկատոր գնահատելու այդ ծրագրի արդյունավետությունը։ Հիմա երբ որ շենքը այդպես մենք փաթեթավորել ենք էներգախնայող, իր մուտքերն էլ ատակ։ Ու դա մենք որևէտեղ չենք հաշվելու, այսինքն դա չի երևալու, բայց կամ այն ժամանակ ընտանիքը կարող է բոլոր սենյակները չջեռուցեր, որ ծախսը հիմա իր ընդհանուր տունը ավելի տաք է, այսինքն նույնիսկ այդ թիվը ինչ ստանանք, արդյունքը իրականում ավելին է, քան եթե այդտեղ շոշափելի լինեն արդյունքները, գուցե մենք ընդհանուր առմամբ պետք է շատ ավելի շատ այդ ծրագրերին ուշադրություն դարձնենք, որովհետև դա հսկայական պոտենցիալ է գեներացնում, որը կարա տնտեսության զարգացման այլ ճյուղի վրա ներդրվի եւ տնտեսական խթան դառնալու։ Նախորդ տարվա ընթացքում կառուցվել, վերականգնվել են 123.4 կիլոմետր երկարությամբ մայր եւ միջտնտեսային ջրանցքներ, 277.6 կիլոմետր երկարությամբ ներտնտեսային ոռոգման համակարգեր, 37.4 կիլոմետր երկարությամբ ինքնաուս համակարգ։ Վարչապետի մանրամասները ներկայացվեցին Veolia ջուր ընկերության սպասարկման տարածքում գտնվող եւ հրատապ լուծում պահանջող համայնքների ջրամատակարարման համակարգերի վերակառուցման ծրագրի վերաբերյալ, որն իրականացվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի ֆինանսավորմամբ։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։